ժամանակային հարաբերությունների քյարտեսանկյունից լավ էր կառուցված, կարծում եմ, սակայն որոշակյություն, ինչպես դուք հարցադրում եք, բարձրացրիք, թե ինչ է սպասում մեզ կամ իրենց, այս պահին երևի թե իրոք չկա, և բանակցությունները կամ սակարկությունները դեռևս ավարտված չեն։ Կարծում եմ պետք է մի փոքր էլ սպասել և հասկանալու համար, թե իրապես 18 թվականին ինչպիսի տեղաշարժեր կլինեն և այդ նոր քաղաքական շերտը, որը հավակնում էր ձևավորել Կարեն Կարապետյանը, կգործի, թե իսպար այսպես կհեռանա։ Իհարկե առաջին տպավորությունն այն է, որ փոփոխություններ, տեղի մեծ փոփոխություններ Սերժ Սարգսյանի իշխանության առումով չեն կատարվել։ Ասուլիս այդպես կազմակերպված թողնում էր, ինձ մոտ թողնում էր այդպիսի գուցե աչառու տպավորություն, թե ինքը ուզում էր այսպես հրաժեշտ տալ Երևանով որպես բարեկիրթ, ժամանակակից, վարչապետ։ Ձեր տպավորությունը հրաժեշտի ասուլիս։ Հրաժեշտի ասուլիս երբի գուցե մի բարձր է հնչում, բայց ասուլիս, որը ուզում էր ցույց տալ, որ ինձանից ավելի մի պահանջեք և ողջ պատասխանատվությունը ինձ վրա մի բարձր։ Այսինքն էլի մնաց մի հոգի։ Ինչքան էլ ասում ենք թողելու է գնա, բայց այնուամենայնիվ մարդը 80 անգամ, որովհետև 80 անգամ հարցնում են նույն հարցը բարձրացնում, ասում են ուզում եք շարունակել մնալ, ինքը ասում է այո, ուզում եմ, էլ ո՞նց ասի։ Այդ առումով ճիշտ է, որ այոյի բազմակետ տպավորություն չի, դա տպավորություն չի, ինքը ասում է, որ 100 անգամ հարցրել են լրագրողներ, ինքը 100 անգամ ասում է, չէ՞, որ տասնութից հետո ուզում եք մնալ վարչապետ, թե չէ, այդ հարցին 100 անգամ ասել է այո, ուզում եմ, ու Սերժ Սարգսյանը մնալու է, այո, մնալու է, այստեղ խնդիրը նրանում է, թե իրենք երկուսով ինչ են, ո՞նց են որոշում, ով ինչ պոզիցիայի վրա է մնալու, թե չէ, այն, որ երկուսն են մնալու են ապրիլից, այն, որ երկուսն են մնալու են։ Իսկ փոխված սահմանադրությամբ այդ տեղը միանշանակ է։ Եվ ես ընդհանրապես ես կարծում եմ, որ գիտեք, երբ մարդ անընդհատ հաստատում է և ասում է իր կամքը, դա հոգեբանության մեջ նշանակում է, որ ինքը այնքան էլ վստահ չէ, որ այդ կամքը ես ձեզ հետ համաձայն կլինեի, եթե դա ինքը անընդհատ ասեր, ոչ թե իրեն անընդհատ լրագրողները հարցնեին նույն հարցը, այո, ես համաձայն եմ, հոգեբանորը, եթե ինքը բարձրացներ այդ խնդիրը, կլիներ։ Հաճույքով պատասխանում էր, որ ուզում էր։